Balkanian թերակղզին ամենակոնֆլիկտայիններից է Եվրոպայում։ Ազգերի եւ կրոնների բարդ միահյուսման հետևանքով այս տարածաշրջանում մղվել են ամենաարյունահեղ պատերազմները, որոնք ուղեկցվել են ռազմական հանցագործություններով։ Այսօր եւս այս տարածաշրջանում պահպանվում են չկարգավորված հակամարտությունները եւ երկրների միջև հարաբերությունները որոշ դեպքերում ոչ միանշանակ են։ Նախկին Հարավսլավիայի տարածքում հակամարտություններին եւ այսօրվա իրավիճակին այսօր կանդրադառնանք հայացք վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկարյանի հետ։ Իսկ մինչ այդ կարճ տեսանյութ, որում կփորձենք համառոտ ներկայացնել այս տարածաշրջանի հակամարտությունների եւ պատերազմների վերջին զարգացումները։ Ազային 90-ականների սկզբին Հարավսլավիայի սոցիալիստական ֆեդերատիվ հանրապետության փլուզումից հետո Բալկաններում մի շարք արյունահեղ պատերազմներ բռնկվեցին։ Փլուզումը մեկնարկեց 1991 թվականին Սլովենիայի եւ Խորվաթիայի կողմից իրենց անկախության հռչակմամբ։ Սլովենիայում տասյուրյա պատերազմ ծավալվեց հարավսլավական ազգային բանակի եւ Սլովենիայի տարածքային պաշտպանության ուժերի միջեւ։ Այն ավարտվեց Բրիոնում համաձայնության կնքմամբ, որով Հարավսլավիան պարտավորվեց դուրս բերել իր զորքերը Սլովենիայի տարածքից։ Սերբերի եւ խորվատների միջև քաղաքացիական արյունահեղ պատերազմ սկսվեց Խորվաթիայում, որտեղ էթնիկ հակասությունները վերաճեցին բռնության եւ ռազմական հանցագործությունների։ Ընդհանուր զոհերի թիվը գերազանցեց 20,000-ը։ Խորվաթական պատերազմը շարունակվեց մինչև 1995 թվականը, պատմության մեջ մնաց էթնիկ զտման դեպքերով։ 1992 թվականին Բոսնիացի մահմեդականների, կաթոլիկ խորվատների եւ ուղղափառ Բոսնիացի սերբերի միջև պատերազմ ծավալվեց Բոսնիայի եւ Հերցեգովինայի տարածքում։ Սկզբում պատերազմին մասնակցում էր նաեւ Հարավսլավիայի ազգային բանակը, այնուհետեւ Խորվաթիայի բանակը եւ ՆԱՏՕ-ի ուժերը։ Այն ուղեկցվեց դաժանություններով ու ջարդերով, ընդհանուր զոհերի թիվը մոտ 100,000 էր։ Նախկին Հարավսլավիայի հարցով միջազգային տրիբունալը Բոսնիայում ռազմական հանցագործությունների համար դատապարտել է 127 մարդու։ Միջազգային հանրության միջամտությամբ 1995 թվականին Բոսնիայի եւ Հերցեգովինայի, Սերբիայի եւ Խորվաթիայի միջև Դեյթոնի համաձայնագրի ստորագրման փաջողվեց հարաբերական խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Բոսնիայի եւ Հերցեգովինայի հանրապետության տարածքում ձևավորվեց Բոսնիայի եւ Հերցեգովինայի ֆեդերացիան, որը կազմում է տարածքի 51%-ը, եւ սերբական հանրապետությունը, որը կազմում է երկրի տարածքի 49%-ը։ Մայրաքաղաքը շարունակեց մնալ Սարայևոն, երկրի տարածքում ՆԱՏՕ-ի ուժեր տեղակայվեցին։ 90-ականների վերջում Կոսովոն սկսեց պայքար մղել Սերբիայից անկախացման համար։ 1999 թվականին ՆԱՏՕ-ն ռմբակոծեց սերբական դիրքերը։ Արդյունքում Կոսովոն այսօր հռչակել է իր անկախությունը եւ ճանաչված է մոտ 100 երկրի կողմից, սակայն հակամարտությունը վերջնական կարգավորված չէ։ Այս պատերազմները խորը հետք են թողել տարածաշրջանի ժողովրդների հիշողության մեջ եւ առ այսօր էլ պարակտվածությունը լիարժեք հաղթահարված չէ։ Անկախության ճանապարհին պատերազմներից խուսափել են Մոնտենեգրոն եւ Հյուսիսային Մակեդոնիան։ Հարավսլավիայի հանրապետության փլուզումից հետո Սերբեն և Մոնտենեգրոն ձևավորել են հարավսլավական միութենական հանրապետություն, սակայն 2006 թվականին հարաքվեի արդյունքում Մոնտենեգրոն վերածվել է անկախպետության։ Մակեդոնիան անկախացել է 1991 թվականին, սակայն անվանման հետ կապված հակասություններ ունեցել Հունաստանի հետ, որոնք հաղթահարվել են միայն 2018 թվականին։ Պարոն Մեկարյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու։ Ես եմ շնորհակալ։ Տեսանյութով անդրադարձանք արյունահեղ պատերազմներին, որոնք մղվել են այս տարածաշրջանում վերջին շրջանում, սակայն պատերազմները այս տարածաշրջանի համար կարելի ասել շատ բնորոշ են եւ նույնիսկ առաջին համաշխարհային պատերազմը սկսվել է հենց այս տարածաշրջանից։ Որոնք են այն հիմնական գործոնները, որոնցով պայմանավորված է այս իրավիճակը տարածաշրջանում եւ որքանով է այս իրավիճակի պայթունավտանգությունը դրանով պայմանավորված այսօր պահպանվում։ Գիտեք, երևի հիմնականում ավելի օրինաչափ, ինչ վերաբերվում է բոլոր այն տարածաշրջաններին, որոնք ավելի կոնֆլիկտային են, դրանց հատկանիշները նաև տեսնում ենք այստեղ։ Դեպքեր կա ավելի սուր, դեպքեր կա ավելի կոշտ, նո առաջինը ինքը Բալկանյան թերակղզին, եւ եթե ավելի մասնավորեցնենք նույն նախին Հարավսլավիայի տարածքը, կոմունիկացիաների բավականին լուրջ անգույց է, այդ թվում թե արևելք արևմուտք գծի վրա, թե հյուսիս հարավ գծի վրա դուրս բերող արդեն ուրեմն անմիջականորեն միջերկրական գումարած դրան, ուրեմն բավականին հետաքրքիր, ուրեմն բաշխվածությամբ, դուք էլ նշեցիք ձեր բացման խոսքում, ազգերի, կրոնների եւ այլն։
Եվ այս պարագայում հաշվի առնելով տեղը, դերը, նշանակությունը հայ եվրոպական ուրեմն մարտահրավերում եւ այսպիսի բաշխվածությունը պատմական ուրեմն բավական երկար ժամանակ հատվածի կտրվածքով եղել է շատ լուրջ շահերի բախման, շահերի հատման, նորից բախման կիզակետ։ Եվ արտաքին դերակատարներից յուրաքանչյուրը փորձ արել ինչ որ ձևով այդ տեղի ներգրավվածությունը, ներգործությունը մեծացնել, ժամանակահատվածներ, որ լրիվ վերցնել իր տիրապետության տակ, մասնակի անցումներ, փոփոխություններ, կայսրությունների վերելքի եւ անկման փուլին բնորոշ բոլոր էլեմենտներ եւ ցանկացած ժամանակ ինչ որ իմաստով այդ ամենը իրականացվել է նաեւ ուրեմն ապրող բնիկ ժողովուրդների, ուրեմն հակասությունները սրելու հաշվին։ Այսինքն բնորոշ են բոլոր պարամետրերը, նույնիսկ եմ ասում, որոնք կան կոնֆլիկտագեն տարածաշրջաններում աշխարհով մեկ սփռված, իր յուրահատկություններով ի հաշիվ տեղի, դերի եւ իր յուրահատկություններով ի հաշիվ այսպիսի բաշխվածության, հա, ազգերի, էթնիկ խմբերի, կրոնների եւ այլն։ Ավելի խիտ կոնֆլիկտայինություն իր բնորոշ բոլոր հետագծերով։ Չնայած նրան, որ այս ազգությունները պարբերաբար շատ արունահեղ պատերազմներ են մղել, այնուամենայնիվ եղել են նաև դրանց մեկ պետության կազմում միավորելու փորձեր, այդ թվում միտումով դեպի կայունացում, մասնավորապես Հարավսլավիայի Հանրապետությունը դրա օրինակներից էր։ Որքանով է այս մոտեցումը, այս քաղաքականությունը արդարացված եւ արդյունավետ եւ արդյոք Հարավսլավիան իսկապես հաջողված եւ երկարաժամկետ տեսանկյունից կայունություն բերող փորձ էր։ Տեսեք, ուրեմն այդ փորձերը մինչեւ Հարավսլավիան էլ եղել են։ Ոչ անմիջականորեն նույն տարածքի վրա աշխարհագրական, մի փոքր պլյուս, մի փոքր մինուս այդ փորձերը եղել են։ Եվ այստեղ պիտի մի բան մենք երևի ֆիքսենք։ Ուրեմն տարածաշրջաններում, որտեղ կոնֆլիկտայինությունը եղել է այս կարգի կամ այս աստիճանի, ինչպես օրինակ տարածաշրջանը, որի մասին խոսում ենք, հա, միշտ դիտարկվել է, որ ավելի մեծ ինտեգրացիոն գործընթացի մաս դառնալը, ինչ որ իմաստով կարողանում է լղոզել, ժամանակի ընթացքում վերացնել այդ բաժանարար գծերը եւ ստեղծել կայուն հնարավոր հիմք զարգացման, փոխգործակցության եւ այլի համար։ Ընդհանուր առմամբ այո, այսինքն կոնֆլիկտների տրանսֆորմացիայի հետ կապված սա մշտապես կիրառվել է, հայտարարված կամ չհայտարարված, ուղիղ թիրախ կամ նպատակ ունեցող կամ կողքից որպես երկրորդական առաջացած էֆեկտ, հա, բայց այստեղ կա մի քանի կարևոր ներփություն։ Առաջին, այդ ինտեգրացիոն գործընթաց կոչվածը, այս դեպքում ինչպես դուք օրինակը բերում եք Հարավսլավիան որպես պետություն, ինչքանով է լինում նույն ազգերի, նրանց կարիքների նկատմամբ արդարացի, այսինքն որքանով է աշխատում այդ հավասարության սկզբունքը, հավասար իրավունքների հնարավորությունները եւ այլը։ Երկրորդ էական պարամետր, որքան է տևում այդ ժամանակահատվածը, որտեւ իրականում որպիսի խնդիրները իրոք վերացման միտում տան, ոչ թե պահածոյացման միտում տան, դրա համար ավելի երկար ժամանակ է պետք։ Տեսեք, եթե մենք համադրում անում ենք մեկ մարդու կյանքի հետ, թվում է Հարասլավյան բավականին երկար ժամանակ տևած ընթացքը, հա, բայց եթե մենք դա նայում ենք արդեն պատմության, պատմական համատեքստում, սա ակնթարթ է, եւ հուսալ, որ այդ 7 տասնամյակի մեջ կամ ավելի քիչ իրականում ավելի, հա, 3-4 տասնամյակ, միջև 5, լավ, այսպես, ես չեմ կոնկրետացնում տասնամյակները, ոչ թե ուրեմն քրոնոլոգիական իմաստով, այլ որովհետև այդ կայացման փուլեր կամ որ պահից դու համարես, որ արդեն գործում ա ողջ ծավալով, լավ։ Այսինքն, եթե մենք այս ժամանակահատվածը նայում ենք, սա այն ժամանակահատվածը չի, որը կհասցներ իրապես եւ խորքային հանել այդ գծերը կամ գոնե դրանց մի մասը եւ օրինակ սերնդափոխության արդյունքում արդեն ունենալ նոր իրավիճակ։ Չէ, այդ ժամանակը բավարար չէր։ Կար դրա փորձը, գնում էին այդ ուղղությամբ, այդ միտումը կար, արդարացի էր այդ միտումը, իր մեջ ուներ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ տարաբնույթ դժվարություններ, կարող էին լինել կողմեր, ազգեր, որոնք լիարժեք արդարացի դա չհամարեին եւ այդպես էլ կար, բայց միևնույնն է, ժամանակահատվածը բավականին կարճ էր։
Հարավսլավիայի մյուս առանձնահատկությունը թերևս այն է, որ չնայած նրան, որ ինչպես նշեցինք, դա փորձ էր միավորել տարբեր ժողովուրդներին, բայց դրա հետ մեկտեղ այդ ժողովուրդները արտաքին աշխարհի հետ ունեին իրենց յուրահատուկ անցած ճանապարհը, պատմական կապերը եւ այլն, բայց Հարավսլավիայի քաղաքականության հիմքում դրվեց հենց բոլորից դիստանցավորման որոշակի քաղաքականություն, այսինքն մի կողմից կար բավական սերտ համագործակցություն ԽՍՀՄ-ի, Վարշավյան պակտի երկրների հետ, բայց մյուս կողմից կար նաեւ ակտիվ համագործակցություն արևմուտքի հետ, դրան զուգահեռ Հարավսլավիան չմիավորման շարժման ակտիվ ջատագովներից էր, առաջամարտիկներից էր եւ դա որթեգրել էր որպես իր անվտանգության հիմնական կոնցեպտ։ Այս մոտեցումը ինչ հիմքեր, ինչ տրամաբանություն ունի եւ որքանով է արդարացված, եթե օրինակ փորձենք նաեւ այդ փորձը կամ քաղաքականությունը այլ տարածաշրջանների տեսանկյունից դիտարկել։ Տեսեք, այստեղ երևի պիտի պատճառահետևանքային կապերին ավելի ուշադիր լինենք, չեմ ուզենա շատ մանրակրկիտ պատմական էքսկուրսի գնալ, բայց ինչ որ իմաստով դա ոչ թե դրված հիմնարար նպատակ էր, այլ դա այդպես ստացվեց, որովհետև ուրեմն արդեն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո բավական ջերմ հարաբերությունների առկայությունը Ցիտոյի եւ Ստալինի միջև, հա, ունեցավ շատ լուրջ ճեղքվածք։ Ճեղքվածքը առաջացավ նրանց իրար հետ հարաբերությունների վատ տարածումով եւ Հարավսլավիայի որոշակիորեն դիրքավորմամբ, այսինքն դիրքավորմամբ, որը արդեն որևէ կերպ նույնական չէր, ուրեմն Վարշավյան պայմանագրի երկրների հետ կամ արևելյան Եվրոպայի մյուս երկրների հետ, հա։ Սա իր հետ բերում էր արդեն խնդիր, որ պետքա փորձել այդ կապերը դիվերսիֆիկացնել, եթե մի ուղղությամբ այդ կարգի սառեցում ա տեղի ունենում եւ դա օրերի եւ ամիսների հարց չի, այսինքն այդ դիվերսիֆիկացիան պետք էր փորձել որևէ կերպ իրականացնել։ Դրան շատ հակված էին արևմտյան երկրները, արևմտյան բլոկը դրան շատ հակված էր, նրանք կարելի ասել այսպես գրկաբաց էին ընդունում այդ անցումային իրավիճակը, բայց մյուս կողմից Ցիտոն հրշակել էր սոցիալիստական ուղի եւ ընդհանում էր սոցիալիստական ուղով։ Եվ հետեւաբար այս հակադրումը, հա, այսինքն այդ ստեղծված կոնֆլիկտից եւ մյուս կողմից այդ գրկաբաց ընդունելուց Հարավսլավիայի իրավիճակը դարձրեց բավականին յուրահատուկ։ Այսինքն շատ սերտ կապեր արևմտյան երկրների հետ, ուրեմն բավականին սերտ կապեր Վարշավյան պայմանագրի երկրներից շատերի հետ, այդ թվում իր հարևանության ԽՍՀՄ-ի հետ գտնվող նույն գաղափարական գծի մեջ, բայց բավականին լուրջ պրոբլեմներով էլիտաների եւ անձերի մակարդակով, հա, եւ Հարավսլավիան այս ճանապարհի վրա իր անվտանգության կոնցեպտը, որպես այդպիսին, կապում ա չմիավորման շարժման հետ եւ դինում նրա ամենաակտիվ ջատակովներից մեկը, հա։ Այսինքն, ստեղ կրկնեմ, պատճառահետևանքային կապերը մի փոքր այլ կերպ աշխատեցին, բայց բերեցին այս արդյունքին։ Հիմա, ինչ որ պահի էլ իրականում նաեւ կամուրջի դեր ուներ։ Ուրեմն այդ բավական սուր փոխհարաբերությունների ժամանակ Սառը պատերազմի փուլում, հա, կամուրջի հարթակի, որտեղ հնարավոր է որևէ կերպ ինչ որ հարաբերությունների ձնհալի էլեմենտներ ոչ գլոբալ իրականացնել, Հարավսլավիան նաև այս դերակատարումն ա ունեցել ինչ որ ժամանակ եւ ինչ որ չափով։ Ուրեմն սա իրեն տվեց որոշակի յուրահատկություններ։ Այդ յուրահատկությունները, եթե ժամանակը ավելի երկար լիներ, կարող էին շատ ավելի դրական կապիտալիզացվել։ Իդեմս երկիր, իդեմս նրա միավորներ, ազգեր եւ այլ եւ այլ, որտեղ իրապես տարբերվում էր բավական իրավիճակը, բայց նորից գործեց ժամանակի գործոնը։ Ժամանակի գործոնը, որ արդեն երբ մենք մոտենում ենք, ուրեմն խորհրդային ժամանակաշրջանի դարաշրջանի, այսպես մայրամուտին, հա, Վարշավյան պայմանագրի փլուզմանը, ապա դեպի ԽՍՀՄ փլուզմում, այս ամենը, ուրեմն, շատ լուրջ իր անդրադարձերը ունի կամ զուգահեռաբար ունի նույն Հարավսլավիայում, իսկ էլի ժամանակի կարճության խնդիր ունեինք որպես այդպիսի։ Հարավսլավիայի փլուզումից հետո իրավիճակը կտրուկ փոփոխության է ենթարկվում, այսինքն մի կողմից այդ հակամարտությունները, որ նորից սրվում են տարածաշրջանում, բայց նաև արտաքին դերակատարների ազդեցության մեծացումը, այսօրվա դրությամբ Բալկանյան թերակղզու բոլոր երկրները բացառությամբ Սերբիայի եւ Բոսնիայի Հերցեգովինայի ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են։ Սերբիան մյուս կողմից փորձում է հնարավորինս սերտ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի Դաշնության հետ։ Այս արտաքին վեկտորների փոփոխ ինչ ազդեցություն է ունենում եւ մյուս կողմից օրինակ նույն ՆԱՏՕ-ի կազմում նրանց միավորումը արդյոք երաշխավորում է երկարաժամկետ կայունություն կամ անվտանգություն։ Տեսեք, մի քանի հարցության հետ գործ ունենք իրականում, որովհետեւ այս բոլոր խնդիրները առաջանում են ոչ միայն փլուզման արդյունքում, փլուզման ընթացքում եւ արդյունքում, հա։ Եվ այստեղ ուրեմն
են դերակատարները հիմնական սկսում են նաև իրենց ազդեցության չափի տրանսֆորմացիաներ ունենալ որոշակի օրեն։ Դրան չարկում նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Ուրեմն տեսեք, ես այսպիսի օրինակ բերեմ, ուրեմն այդ ոչ գործընթացում, պատերազմներ, փլուզում եւ այլը, հա, Հարավսլավիայի սերբական կողմի համար ելնելով պատմական կապերից, ելնելով ուրեմն բավականին ջերմ հարաբերություններից Ռուսաստանի հետ եւ ոչ միայն խոսքը վերաբերվում է այստեղ միջպետական ասվածին, այլ նաեւ ժողովուրդներ եւ այլը, Սերբիան բավականին լուրջ ակնկալիք ուներ ռուսական աջակցության։ Ռուսական աջակցությունը այդ ժամանակահատվածում մեղմ ասած չեղավ, հա, իսկ իրապես ուրեմն Սերբիան հայտնվեց բավականին հիմար վիճակում, հաշվի առնելով, որ գործողությունները քայլեր իրադարձությունները զարգանում էին կայծակնային արագությամբ եւ նա փաստացի զրկված էր իր ավանդական գործընկերոջից կամ թիկունքից։ Հիմա ցավալի էլեմենտների շարքում նաեւ այն, որ այսպիսի իրավիճակները անհետևանք չեն անցնում։ Եվ որպեսզի ես հետևանքը շատ երկար ավելի չպատմեմ, ես ուղղակի կփորձեմ ձեզ մի օրինակ բերել, հա։ 2016 թվականի Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքական հայացակարգում մենք արդեն չենք հանդիպում Բալկաններ, Սերբեր, նախկին Հարավսլավիա հասկացություններին, բարերին եւ դրա հետ կապված քաղաքականության, ուրեմն որոշակի երանգներին կամ ներფერանգներին։ Ամեն ինչ արդեն արտասովորվում է եվրոպական ուղղության, եվրոատլանտյան ուղղության կամ տարածաշրջանի լեզվով։ Սրանից ավելի վառ ապացույց կա ազդեցության էական նվազման եւ հետ քաշման։ Ուրեմն սա մի կողմից, հա։ Ուրեմն մյուս կողմից շատ կարեւոր հանգամանք, տեսեք, ազդեցություն էլ կա, ազդեցություն էլ կա։ Այսինքն մենք էստ իմաստով մշտապես փորձում ենք իրարից տարբերակել կոնստրուկտիվ եւ դեստրուկտիվ ազդեցության էլեմենտը։ Այսինքն պարզ, եթե փորձենք բնութագրել, կոնստրուկտիվ, երբ որ դու ունես առաջարկ երկրին, տարածաշրջանին եւ այդ առաջարկի ներքո նրա զարգացման կոմպոնենտը կա դրականից բարձացող, այսինքն քո օժանդակությամբ եւ այլը։ Դեստրուկտիվի պայմանական օրինակ բերեմ, երբ որ քո առաջարկը իր մեջ սպառնալիք ա նախատեսում, նրա ինչ-ինչ քայլերի դեպքում, ուրեմն նրա հետ բավականին վատ վարվելու։ Այսինքն, երբ որ այդ ազդեցություն ասածը մի կողմից կա, մյուս կողմից քանակը եւ մյուս կողմից նրա որակը այս կոնստրուկտիվ դեստրուկտիվ բաշխման մեջ, սրանով ա պայմանավորվում նաեւ իրերի իրական վիճակը, որպես այդպիսի։ Հիմա եթե մենք անդրադառնում ենք այդ գործընթացին նախկին Հարավսլավիայի երկրներում, իհարկե ռուսական ազդեցությունը թուլանում է, ես ձեզ բերեցի 16-ի արտաքին քաղաքական հայացակարգի օրինակը, հա, բայց ինչպես ասում են, սուրբ տեղը դատարկ չի մնում։ Եվ բնականաբար այդ ազդեցության պակասը մի կողմից, մյուս կողմից աշխարհաքաղաքական փոփոխությունները նոր ազդեցություններ են առաջացնում եւ բերում։ Հարավսլավիայում դրա հարավսլավիայի նախկին Հարավսլավիայի այսօրվա անկախ երկրներում, հա, դրա ամենալավագույն օրինակը Չինաստանի ազդեցության էական մեծացումն է, Թուրքիայի ազդեցության էական մեծացումն է, անգամ ծոցի երկրների ոչ ուղղակի բաց ազդեցության մեծացումն է, այսինքն սրանք տրադիցիոն ազդեցությունները չեն իրենց ազդեցությամբ, սրանք ավելացած ազդեցություններն են։ Էլ չեմ խոսում Եվրոպական միության կամ ՆԱՏՕ-ի մասին, դուք օրինակը բերեցիք ՆԱՏՕ-ի մեջ բոլորի ներգրավելու, բացի Բոսնիա-Հերցեգովինայից եւ Սերբիայից։ Հիմա անդրադառնալով ձեր հարցի երկրորդ հատվածին, կտա դա արդյոք այն ցանկալի արդյունքը, որ օրինակ նույն ՆԱՏՕ-ի ներսում սա կբերի ավելի համերաշխ, ավելի համագործակցային վիճակի, որպես այդպիսին։ Բարդ է ասել, որովհետև երում է աշխարը եւ նաեւ դա պրոյեկտվում է այդ տարածաշրջանի վրա, եւ եթե կայունությունը չկա, չի ձեռքբերվում այդ կայունությունը, այն դասական մոդելը, որ մեծ ինտեգրացիոն գործընթացի մեջ առաջանում է հնարավորություն, հա, ինքը այդ նույն ձևով չի աշխատում ու չի գործում։ Եվ մյուս կողմից էլ ժամանակը ինչքան դա կլինի, կտևի, որ այդ նույն որևէ գերակայությունների շահերի ներքո այդ հավաքված վիճակը կաշխատի։ Այսօր տիրող իրավիճակը լավատեսության մեծ հիմքեր չի տալիս իրականում։ Այսօր տարածաշրջանում կա նաև չկարգավորված հակամարտություն դեմս Կոսովոյի, առաջարկում եմ կարճ տեսանյութով անդրադառնանք Կոսովոյի հակամարտությանը եւ շարունակենք։ Երկրորդ համաշխարհայինի ավարտից հետո 1945 թվականին Կոսովոն Հարավսլավիայի ազգային ֆեդերատիվ հանրապետության կազմում ինքնավար մարզի կարգավիճակով մցվել է Սերբիայի կազմի մեջ։
1974 թվականին Հարավսլավիայի սահմանադրությամբ Կոսովոին տրվել է հանրապետության կարգավիճակ առանց անկախանալու իրավունքի։ Ի պատասխան Կոսովոյում սկսված անջատողական շարժումների 1980 թվականին Սերբիան դիմել է Կոսովոյի դեմ ուղղված միջոցների և Կոսովոն զրկվել է ինքնավար կարգավիճակից։ 1990 թվականի սեպտեմբերի 28-ին ընդունվել է Սերբիայի նոր սահմանադրությունը, որով Կոսովոյին թույլատրվել է ունենալ միայն տարածքային և մշակութային ինքնավարություն։ Կոսովոյի ալբանացիները չեն ընդունել այդ սահմանադրությունը և զուգահեռաբար սկսել են ձևավորել իշխանության ալբանական կառույցները։ 1991 թվականի սեպտեմբերի 22-ին հռչակվել է Կոսովոյի անկախությունը, որը ճանաչել է միայն Ալբանիան։ 1998 թվականին Կոսովոյին պատերազմ է ծավալվել։ ՆԱՏՕ-ն որոշում է կայացրել միջամտել հակամարտությանը։ Սերբական իշխանություններին մեղադրել են էթնիկ զտումներ իրականացնելու մեջ։ 1999 թվականի մարտի 24-ին մեկնարկել է ՆԱՏՕ-ի Միութենական ուժ օպերացիան։ Ռմբակոծվել են սերբական քաղաքներ և ռազմական օբյեկտներ։ Արդյունքում սերբական ուժերը դուրս են մղվել Կոսովոյից։ Կոսովոյին մցվել ՆԱՏՕ-ի ուժերը և Կոսովոն անցել է ՄԱԿ-ի հովանուտակ։ Կողմերին համաձայնության բերելու ՄԱԿ-ի ջանքերի ձախողումից հետո 2008 թվականի փետրվարի 17-ին Կոսովոյի խորհրդարանը հռչակել է Կոսովոյի անկախությունը Սերբիայից։ 2010 թվականի հուլիսի 22-ին միջազգային դատարանը խորհրդատվական եզրակացություն է տվել, ըստ որի Կոսովոյի անկախության հռչակագիրը չի հակասում միջազգային օրենքին։ Սեպտեմբերի 9-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան որոշում է կայացրել Կոսովոյի անկախության հռչակման միջազգային իրավունքի համապատասխանեցնելու վերաբերյալ։ Այն ճանաչվել է արդեն 115 երկրի կողմից, սակայն նրանց մոտ 15-ը հետ են կանչել ճանաչման որոշումը։ ԵՄ-ի միջնորդության բանակցությունները Սերբիայի և Կոսովոյի միջև սկսվել են 2011 թվականից։ Դրանք ուղղված են հասարակությանը վերաբերող, ինչպես նաև քաղաքական մի շարք հարցերի լուծմանը։ 2013 թվականի ապրիլի 19-ին Սերբիայի և Կոսովոյի միջև կնքվել է պատմական համաձայնություն, որով Սերբիան համաձայնել է Կոսովոյի հետ բարիդրացիական հարաբերություններ հաստատել, ինչի դիմաց Կոսովոն պարտավորվել է ինքնավարություն տրամադրել Մատրովիցա շրջանում, Կոսովոյի հյուսիսում բնակվող սերբերին։ 2023 թվականի փետրվարին կնքվել է կարգավորման երկրորդ համաձայնությունը հետագա հարաբերությունների շրջանակի վերաբերյալ։ Զուգահեռ 2020 թվականին ԱՄՆ միջնորդությամբ Սպիտակ տանը կնքվել է տնտեսական հարաբերությունների կարգավորման համաձայնագիր։ Սակայն բարբերաբար առաջանում են հակասություններ, որոնք երբեմն հանգեցնում են սահմանային զրացումների։ Վերջինը 2022 թվականին է գրանցվել, երբ Կոսովոյի սերբերի ավտոմեքենաների սերբական պետհամարանիչների հարցը հանգեցրել է այնպիսի լարվածության, որի արդյունքում փակվել էր սահմանը, իսկ զորքերը բերվել էին մարտական պատրաստության։ Պարոն Բեկարյան, ինչու Կոսովոյի հակամարտության պարագայում չի հաջողվում գտնել կարգավորման բանաձևը։ Մենք այս հաղորդաշարի ընթացքում փորձում ենք նաև վերլուծել այդ կայուն խաղաղության բանաձևերը և այդ թվում անդրադառնում ենք նրան, որ Եվրամիությունը հաճախ փորձում է իր հովանու ներքո բոլորին ինտեգրելով որոշակի կայունություն ապահովել տարածաշրջանին։ Այդ հեռանկարը Կոսովոյին ևս առաջարկվել է, այսինքն այսօր նույն Սերբիայի հնարավոր անդամակցությունը Եվրամիությանը կախվածության մեջ է դրված Կոսովոյի հակամարտության կարգավորումից։ Ինչու այս բանաձևը չի աշխատում և ինչու չի հաջողվում գտնել կարգավորում։ Տեսեք, հիմա մեր զրույցից ես չեմ ուզում տեսնել տպավորություն, որ նախկին Հարասլավյան ինչ կա չկա, ամեն ինչ կարգավորված է և միայն Կոսովոն ամենացը չկարգավորված, որը իրականության մեջ այդքան էլ այդպես չի։ Սուր հակամարտություն է այսօր Կոսովոն։ Այսինքն, եթե մենք խոսում ենք հակամարտության ռազմական կամ թեժ փուլի մասին, սա ուրիշ բան է։ Եթե մենք խոսում ենք լիարժեք և ամբողջական հաղթահարման մասին, սա լրիվ ուրիշ բան է։ Եվ հետևաբար մինչև անմիջական Կոսովոյին անդրադառնալը, ուղարկի հիշեցնենք, որ նույն Դեյթոնյան համաձայնագրերով կարգավորված բոսնիական, հակամարտության բոսնիական հատվածը այսօր համարել լիարժեք հաղթահարված և որ որևէ կերպ խնդիրներ չկան, առնվազն բարդ է։ Կա իրավիճակ փառք Աստծո, որ չեն կրակում, որ հակամարտությունը թեժ փուլում չի, բայց ասել, որ սրա քաղաքական կարգավորումը առկա է բավարարող բոլոր կողմերին և այդ թվում անմիջականորեն, հա, Խորվաթա-Մահմեդական Դաշնակցությանը կամ Բոսնիայի Սերբական Հանրապետությանը, առնվազն մեղմ ասած կլինի ականջներից քաշել, որտեղ իրականության մեջ հիմա նորից շարունակվում է փնտրտուքը, ինչպիսի տրանսֆորմացիա է դա բերել կարգավորման և կոնֆլիկտի իրական հաղթահարման։ Նույնը կարող ենք ասել Մոնտենեգրոյի մասին։ Ուրեմն Մոնտենեգրոյի դեպքում սա շատ ավելի ուրեմն մեղմ է և նուրբ, չնայած էլի իրականում այնպես չի, որ
կարելի է ասել, որ ամեն ինչ եւ միանշանակ հաղթահարված, այս ես բերեմ պարզագույն օրինակ, նախ միջև օրինակը, նորից ֆիքսենք, մենք հակամարտություն ասելով չենք դիտարկում միայն թեժ իրավիճակը կամ ռազմական իրավիճակը, հիմա ասենք նույն Մոնտենեգրոյի պարագայում, սա տեղափոխված է ավելի դեպի Մոնտենեգրոյի ներքաղաքական դիսկուրս. Այսինքն Մոնտենեգրոյում, երբ որ մենք նայում ենք քաղաքական հիմնական ուժերին, այսինքն այստեղ երկու հիմնական ուղղություն կա, եւ որը շարունակում է իրար մեջ հակազդել, եւ ոչ թե համընդհանուր եւ ամբողջական կոնսենսուսի գալ։ Խոսքը մի կողմից վերաբերվում է քաղաքական այն ուժերին կամ բլոկերին, որոնք Սերբիայի հետ որևէ կերպ սերտացման պակասելը, իջեցնելը հարաբերությունների, տարբեր ուղություններում հայտնվելը դիտարկում են անընդունելի եւ փորձում են ամեն ինչ անել, որպեսզի դա տեղի չունենա, չխորանա եւ մի բան էլ ընդհակառակը, եւ այն մյուս հատվածը քաղաքական ուժերի, որտեղ փորձում են ուրեմն Մոնտենեգրոյի հանրությանը, ժողովրդին հուշել, դրդել, որ ուրեմն խոսակցությունները, որ մենք նույն ազգն ենք սերբերի հետ, ուրեմն դրանք ինչ-որ իմաստով գերագնահատված են, մենք ինքներս ենք էթնիկ միավոր եւ մենք մեր ինքնուրույն ճանապարհը պիտի ունենանք, ինչն էլ բավականին լուրս ֆիններով անդրադառնում հակառակ կողմից, այսինքն հիմա տեսեք, արտաքին կոմպոնենտը չկա, ասել որ հիմա կա որոշակի սերություն, հակազդեցություն Սերբիա Մոնտենեգրո պետական կտրվածքով, չէ, բայց միևնույն է կա կոնֆլիկտագեն էլեմենտ եկած արդեն ներհանրային դիսկուրսի մեջ, հա, այսինքն եթե Մոնտենեգրոյի պարագայում, ուրեմն Մակեդոնիայի դեպքում իրավիճակը բավականին էլի վերջին տարիներին հələ իր այդ սուր էլի ոչ ռազմական իմաստով սուր քաղաքական դիսկուրսի իմաստով, հիշում եք շատ լավ, երկար տարիների ընթացքում չէր հաջողվում անվանման ավարտը հասնել Հունաստանի կողմից կար այդ դրվող հստակ խնդիրը, որ չի կարող երկիրը կոչվել Մակեդոնիա, վերջը փորձեցին հասնել լուծման հյուսային Մակեդոնիա անվանման ներքո, հա, այս տեսակետից Մակեդոնիայի իրավիճակը բար ոք է համեմատած Բոսնիային օրինակ նույն, որովհետև հարևան երկրների հետ կամ նախկին հարավսլավիայի մյուսների հետ այդպիսի խոր հակամարտության եւ այլի գոնե թարմ հետագծեր չկան, հա, Սլովենիան ավելի բարվոք վիճակում է, չնայած նույնպես անցավ փորձությունների մեջով, այսինքն այդ կոնֆլիկտագեն իրավիճակը միայն Կոսովն չի, այո, Կոսովն ամենասուրն է այս պարագայում, բայց միայն Կոսովն չի։ Եթե վերադառնանք Կոսովոին, ինչու չի հաջողվում գտնել կարգավորման բանաձևը, որտեղ առաջին դա բավականին բարդ է, իրականում բավականին բարդ է, երկրորդ, եղել են արհեստական բավական շատ էլեմենտներ, եւ այդ երբ որ ինչ-որ մի բան գնում արհեստական ճանապարով, ինքը ինչ-որ պահի մասին հիշեցնում է մեր անկախության ճանաչումը, իհարկե ես նկատի ունեմ ճանաչման ակտը միայն, այսինքն այդ պրոցեսը սկսած ուրեմն ազգաբնակության բաշխման խնդիրներից Կոսովոյի ներսում, թե ինչ տեմպ հաղորդվեց ուրեմն կոսովարների վերադարձին, ինչպես դուրս եկան սերբերը, ինչպես այդ միավորը փորձեց ուրվագծել իր սահմանները, այդ սահմանների մեջ, եթե հարցին մոտենում ենք ադմինիստրատիվ, սա մի հարց է, որտեղ ադմինիստրատիվ տեսանկյունից դեռ նախին հարավսլավիայից մնացած Սերբիայի ներքո գործող ինքնավարության ինչ-որ աստիճան ունեցող հատվածը, հա, բայց եթե մենք այդ սահմաններին նայում ենք ավելի պատմական եւ պետականաստեղծ տեսանկյունից, ուրեմն սերբերի համար ստեղ կա բավականին լուրջ խնդիրներ, հա, որովհետեւ ուղղակի հոգեվոր առաջնորդը սերբական եկեղեցու, մեր եթե բառակազմով ասեմ, կաթողիկոսանիստ բնակավայրը նախկին պատմական, հիմա հայտնվում է Կոսովոյի տարածքում, ուրեմն Կոսովոյի հյուսիսում կա այդ սերբական այդ հատվածը, հա, ուրեմն որը նույնպես կանգնում է խնդիրների առաջ, արդեն ներսով ներս, ոչ թե միայն Կոսովը Սերբիա, այլ Կոսովը Կոսովոյի ներս, հա, ուրեմն գումարած դրան այդ բոլոր համակարգերը, որոնք աշխատեցին միջազգայինի, փորձելով մի կողմից ինչ-ինչ շահեր ապահովել ժամանակի առաջի հատվածում, հա, որից հետո բերել հասցնել կայունության, կանգնում են հարցի առաջ, որ նո, վերջի սերասման օրինակը բերեմ, հա, 22-24 թվերի սերասման օրինակը բերեմ, ավտոմոբիլների փաստաթղթերը եւ վարորդական իրավունքները, նրանց ջանկետի լրացումը եւ նրանց փոխանակման ավտոմատ չլինելը, թե ոչ միավորի վերահսկողությանը ներքո, սա կարող էր հասնել եւ հասցրեց սերասման աստիճանի, երբ որ անգամ ռազմական ուժի տեղաշարժ տեղի ունեցավ անմիջական սահմանների շրջակայքում եւ անգամ սկսեցին հայտարարվել տարբեր կարգի զորավարություններ,
Այսինքն, մի կողմից խնդիրը կա այդ արհեստականությունից բխողի, որը հիմա նորից վերադառնալու է, հա։ Երկրորդ խնդիրը կա, ուրեմն, շտապողականությունը ինտեգրացիոն գործընթաց քաշելու գոնե այս պահի դրությամբ խնդիրները պահածոյացնելով։ Բայց կա երրորդ էական հանգամանք. Աշխարհը չունի կոնսենսուս։ Այսինքն, հեչ այնպես չի, որ բոլորը ճանաչել են Կոսովոյի անկախությունը, Սերբիան մնացել է մենակ, եւ այս հակամարտությունը վերաածվել արհեստականի։ Այսինքն, աշխարհը կոնսենսուս չունի այս հակամարտության քաղաքական կարգավորման հետ կապված։ Պատահական չի, որ մենք Կոսովոյի պարագայում օգտագործում ենք կիսաանկախ եզրույթը, բայց ոչ անկախ եւ ճանաչված եզրույթ, հա, կիսաճանաչված ներերություն։ Եզրույթը, բայց ոչ թե ճանաչված եզրույթը։ Այսինքն, այս ամենը իրենց դերը նշանակություն ունեն, բնականաբար։ Նշեցիք խնդիրների պահածոյացման մասին, որքանով է այսօրվա իրավիճակը բնորոշելի որպես պահածոյացված խնդիրներ տարածաշրջանում, եւ նաեւ անդրադառնալով արտաքին դերակատարումներին խոսեցինք, որ Եվրամիությունը, ՆԱՏՕ-ն փորձում են ինտեգրել բոլորին, ապահովել մեկ հարթակի ներքո կայունությունը, ինչպիսին է այսօր Ռուսաստանի դերակատարումը եւ ռուսական գործոնի ազդեցությունը տարածաշրջանի վրա։ Տեսեք, փորձենք մի քանի հիմնական պարամետրերով, հա, անդրադառնալ։ Այսինքն, առավել քան վստահ եմ, որ Ռուսաստանի ներսում, ունենելի տաներում, նույն ակադեմիական շրջանակներում կա հստակ գիտակցումը, որ ժամանակին, ուրեմն, անհետևողականությունը օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով, թե իրականում են պատճառներն էլ կան, ուրեմն, բավական հեռացրել է թե տարածաշրջանից, թե այդտեղ հիմնական բարեկամ երկրից, ժողովրդից, իդեմը Սերբիայի, թե մյուս ընտեղի ժողովուրդներից ու երկրներից, որոնք նույնպես Ռուսաստանի համար եղել են բավականին մեր ժողովուրդներ, հա, օրինակ եթե Սլովենիայի մասին խոսենք, ինչի ոչ, մասամբ Մակեդոնիայի մասին, էլ չեմ ասում, ուրեմն, Չեռնոգորիան, Մոնտենեգրոն, հա, այսինքն այս դիտակցումը վստահաբար կա։ Հիմա սա վերադառնալ, դրացնելը այդքան հեշտ բան չի, որտեղ այդ ժամանակի հատվածում նորից եմ կրկնում, վակումը չի մնացել, վակում լցվել է ուրիշ ազդեցություններ, ու շարունակում է լցվել, ամբրանալ, պատահական չի, չէ, նշեցինք, որ բոլորից ընդամենը երկուսն է, որ դեռ ՆԱՏՕ-ի անդամ չի, մնացածը ՆԱՏՕ-ի անդամ երկրները։ Եվ հիմա փաստացի ցանկությունը, ազդեցությունը ավելի չթուլացնել, եղածը պահել ու փորձել վերականգնող քայլեր անել, սա մի կողմից։ Չկա հստակ պատկերացումը, իսկ դա ոնց կարող է լինել կոնստրուկտիվ ռեսուրսի ներքո։ Ինչ հնարավոր առաջարկ ունի Ռուսաստանը։ Եվ երրորդ էլեմենտը, որը ավելի կարճաժամկետ է, հիմա ինչի մեջ ապրում ենք մենք բոլորս, հա, ուրեմն այս գլոբալ հակամարտությունը արևմուտք Ռուսաստան եւ դրա ներքո ձեռքերը չհասնելը ավելի հանդարտ, ավելի նուրբ խնդիրների, այսինքն այս ամբողջ կոնֆիգուրացիան, որպես այդպեսին, ցույց է տալիս ռուսական քաղաքական գիծը կամ այդ քաղաքականության շատ մինիմալ լինելը, ժամանակաժանակ բացակայությունը, հա, հետո նորից ցանկությունը ինչ-որ բան վերականգնել, այս վայրի վերումը, որը մի կողմից շահերից, դրված հիմնական խնդիրներից, նպատակներից ժամանակի ընթացքում հետ ամղում, ինչպես խորհրդարանության փլուզումից հետո մինչև հիմա, եթե մենք նայենք դեպի Հարաստանը, հա, մյուս կողմից դիմացինի մոտ բավականին դեպքերում վստահություն է խաթարում, սա էլ իր հերթին, հա, եւ վերջապես երրորդը, միևնույնն է, չի կարողանում լիարժեք ամրագրել, հասցնել նրան, որ այդ կոնստրուկտիվ ռեսուրս կոչվածը գործի եւ այլընտրանքային առաջարկները լինեն իրական, դիտարկելի եւ ցույց տվող զարգացման բավականին լուրջ հեռանկար։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բեկյան, հետաքրքիր վերլուծության եւ ամփոփման համար։ Այսօր փորձեցինք հասկանալ Բալկանյան թերակղզում եւ նախկին Հարավսլավիայի տարածքում հակամարտությունների ներկայիս իրավիճակը եւ հարաբերությունները երկրների ու ժողովուրդների միջեւ։ Ինչպես ցույց տվեցին վերլուծությունները, այսօրվա դրությամբ դեռևս չեն կարող խոսել այն մասին, որ այս տարածաշրջանում գտնված է կայուն խաղաղության բանաձևը։ Մասնավորապես դրա մասին հնարավոր կլինի խոսել միայն այն պարագայում, երբ այստեղ հակասությունները կլինեն իսկապես կարգավորված եւ ոչ թե պահածոյացված կամ այլ խնդիրների ներքո կողարկված։